Ով ինչ է պայմանավորվել Արցախի հարցում։ Տարօրինակ պատկեր։ Կազանյում որևէ փաստաթղթի ստորագրում նախատեսված չէր։ Խոսքը հիմնական սկզբունքների տեքստի բանավոր համաձայնեցման մասին էր։ Սպուտնիկ գործակալությանը տված հարցադրություն ասել է Հայաստանի արտաքին գործերի նախկին նախարար Էդվարդ Նալբանդյանը, խոսելով կարգավորման գործընթացի տարիների պատմության մասին։ Նախկին նախարարի հայտարարությունը փոքրինչ տարօրինակ է։ Նախկին նախագահ Սերժ Սարգսյանը 2016-ի ապրիլյան քարոռիայից 20 օր անց Bloomberg գործակալությանը տված հարցադրություն ասել էր. 2011 թվականի Կազանի հանդիպումից առաջ գրեթե բոլորը համոզված էին, որ հիմա փաստաթուղթ է ստորագրվելու։ Այն աստիճանի, որ Միացյալ Նահանգների նախագահը, Ֆրանսիայի նախագահը հորդորեցին և ինձ, և Ալիևին, իսկ Ռուսաստանի նախագահի անմիջական մասնակցությամբ է կայանալու այդ հանդիպումը, լինել վճռական և ստորագրել այդ փաստաթուղթը։ Իմ մասնագիտությունը գուշակություններ անելը չէ, բայց այդ հանդիպումից առաջ ես արդեն Լավրովին ասել էի, որ այսպիսի մեծ ակնկալիքներ պետք չէ ունենալ, և ադրբեջանցիները չեն ստորագրելու այս փաստաթուղթը ևս, ասել էր Սերժ Սարգսյանը։ Ստացվում է, որ այդուհանդերձ եղել է տրամադրվածություն, որ Կազանյում ստորագրվելու է փաստաթուղթ։ Ավելին, Սերժ Սարգսյանը թե Bloomberg-ին, թե շաբաթներ անց նաև Կիսելովին տված հարցազրույցում նշել էր, որ ինքը պատրաստ էր ստորագրել առանց կարգավիճակի վերջնական հստակեցման տարածք հանձնելու վերաբերյալ փաստաթուղթը։ Էդվարդ Նալբանդյանի և Սերժ Սարգսյանի գնահատականների միջև տարբերությունը գուցե թվա դետալային։ Ստորագրվելու էր Կազանյում ինչ-որ բան, նախատեսվում էր, թե ոչ, սակայն ամբողջ հարցը այն է, որ արցախյան գործընթացում այդպիսի դետալները շատ են, հնարավոր են մեծ ու փոքր տարբերություններ, ոչ միայն տարբեր ժամանակների նախարարների, նախագահների հայտարարությունների, այլև հենց նույն մարդկանց տարբեր ժամանակներում արած հայտարարությունների միջև։ Այդ իմաստով արցախյան կարգավորման գործընթացում ամեն մեկը ունի իր ճշմարտությունը, և ավելի, ամեն մեկը ունի ըստ տարբեր պահերի իր ճշմարտությունը։ Օբյեկտիվ է այդ իրողությունը, թե սուբյեկտիվ, ելնելով այն հանգամանքից, որ ի վերջո այստեղ շոշափվել, համադրվել և հակադրվել են ուժային կենտրոնների շահեր, և հայկական կողմին հաճախ հարկ է եղել պարզապես մանևրել այդ արանքում, բայց դա նշանակում է, որ ժամանակն է ինի բերել ամբողջ պատմությունը, սակայն ոչ թե թերթերում, սոցցանցերում կամ հրապարակներում, այլ մի կլոր սեղանի շուրջ, հասկանալու համար, թե ով ինչ է արել, ում հետ ինչ է խոսել, ինչ է թաքցրել, ինչ է հանրայնացրել և այլն։ Նոյեմբերի 9-ից հետո Հայաստանը կանգնել է նոր իրողությունների առաջ, երբ հարկ է ձևավորել և ձևակերպել նոր բովանդակություն և ռազմավարություն, ներառելով չլուծված խնդիրները, բայց դա չի ստացվելու, եթե մինչև նոյեմբերի 9-ը եղած դերակատարները չհավաքվեն և միասին շափատորյակ չանեն ազգային պետական հարցում և դրա շուրջ։ՀԱՊԿԿ-ի մտնի Ադրբեջան, Պուտինի և Վոլոդինի մտքերը։ Անհրաժեշտ է կազմել ահաբեկչական կազմակերպությունների ՀԱՊԿ միասնական ցուցակ։ Այդ կազմակերպության խորհրդարանական վեհաժողովի նիստում հայտարել է Ռուսաստանի Դաշնության պետդումայի նախագահ Վիչիսլավ Վոլոդինը։ Միաժամանակ վեհաժողովի առիթով Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը իր ուղերձում խոսել է այն մասին, որ կարևոր է ներդաշնակեցնել հավաքական անվտանգության պայմանագրության կազմակերպության անդամ երկրների օրենսդրությունը, թմրանյութերի ապօրինի վաճառքի, միջազգային ահաբեկչության և ծայրահեղականության դեմ պայքարի համար։ Այլ կերպ ասած, նկատելի է, որ Ռուսաստանը ծրագրում է ՀԱՊԿ երկրների առաջ դնել հակաահաբեկչական պայքարի մոնոլիտի հարց, միասնական դաշտ բերելով ահաբեկչական կազմակերպությունների գնահատման ստանդարտներ, ներդաշնակեցնելով դրանք թե միասնական ցուցակով, թե միասնական օրենսդրությամբ։ Ռուսաստանի այդ նախաձեռնությունը հատկանշական է արցախյան պատերազմի ֆոնին, երբ 44-օրյա պատերազմը ձևավորեց ռեգիոնալ նոր իրողություններ Կովկասում, որը նաև ՀԱՊԿ-ի պատասխանատվության գոտի է Հայաստանի ներառմամբ։ Այդ գոտում ձևավորվել է նոր ստատուս-քվո, այդ թվում Ռուսաստանի Դաշնության ռազմական ներկայությունը Արցախում Բաքվի ստորագրությամբ։ Ընդ որում, այդ առնչությամբ Բաքվում արդեն իսկ կան դժգոհության ձայներ, որ տանուլ են տվել Արցախը Ռուսաստանին, այն, որ Մոսկվան մտել է Արցախ դուրս չգալու և ընդլայնվելու ռազմավարական հեռանկարով, կասկածից վեր է։ Այդ համատեքստում էլ Բաքվում
թերևս նոր դժգոհության ու մտահոգության առիթ կտա ՀԱՊԿ շրջանակում Ռուսաստանի Դաշնության նախաձեռնությունը հակաահաբեկչական պայքարի միասնական ստանդարտների եւ օրենսդրության միասնական ցուցակի առումով։ Բանն այն է, որ Արցախի դեմ պատերազմում դրա սանձահարող Թուրքիան ներկրել էր նաեւ ահաբեկիչների մերձավոր արևելյան շրջաններից, Սիրիայում թուրքամետ ահաբեկչական կազմակերպություններից։ Սիրիայում հակաահաբեկչական գործողությունների համար Ռուսաստանի ՀԱՊԿ միասնական ցուցակ, միասնական օրենսդրություն պետք չի եկել։ Մոսկվան Սիրիայում գործել ու գործում է միայնակ։ Ըստ այդմ, միասնական ՀԱՊԿ ցուցակի ու ստանդարտների հարցը Ռուսաստանին անհրաժեշտ է այլ ուղությունների կամ ուղղության համար՝ Կովկասի կամ Ադրբեջանի։ Այդտեղ ռազմավարական հաստատման ռուս խաղաղապահների տեղակայման հարցը Մոսկվան լուծել է։ Այժմ թերևս նախապատրաստում է ՀԱՊԿ ռազմավարական մուտք ռեգիոն։ Իդեպ, դա հետաքրքիր է այն իրողության ֆոնին, որ Ռուսաստանը տևական ժամանակ ակնկալում էր Ադրբեջանի ներառում ՀԱՊԿ։ Այստեղ հասկանալի են խնդիրները կապված Հայաստանի հետ։ Միաժամանակ նաև Բաքուն դնում էր պայման՝ տարածքների վերադարձի ապահովում։ Ռուսաստանի համար այդ պայմանը ուներ հասկանալի բարդություն Երևանի առումով։ Պատերազմը Արցախում փաստորեն բավարարեց Ադրբեջանի պայմանները ՀԱՊԿ մտնելու առումով, իհարկե անուղղակի։ Այժմ սակայն Բաքուն երևի թե չունի ՀԱՊԿ անդամակցելու մոտիվացիա կամ առավել ևս թույլտվություն Անկարայից։ Այստեղ է, որ Ռուսաստանի մտադրությունները հակաահաբեկչական կազմակերպությունների միասնական ցանկի և միասնական օրենսդրության մասին բավականին մարտահրավերի տոն են ստանում թե Բաքվի, թե Թուրքիայի հանդեպ։ Մոսկվան ըստ ամենայնի անցնում է նոր փուլի կամ նոր խնդրի՝ Բաքվին իր պայմաններով ներառել ՀԱՊԿ շրջանակ, կախելով հակաահաբեկչական դագանակը և դնելով դիլեմա՝ կամ Ադրբեջանը կգա ՀԱՊԿ, այդպիսով Ռուսաստանի Դաշնությունը ավելի կընդլայնի ազդեցությունը, կամ ՀԱՊԿ-ն կմտնի Ադրբեջան հակաահաբեկչական մտադրություններով։ Իդեպ, այստեղ նախորդ կամ նախապատերազմական իրավիճակից տարբերվող, սակայն ոչ պակաս էական դեր է ստանձնում և աշխատանքային հնարավորություն ստանում Հայաստանը։ Ֆրանսիան կփորձի համոզել Ռուսաստանին ու ԱՄՆ-ին, որ հայ ժողովրդի իրավունքները ճանաչվեն։ Մեր զրուցակիցն է ՀՅԴ բյուրոյի անդամ, Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի համանախագահ Մուրադ Փափազյանը։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարը տեղեկացրել է, որ Ժնևում և Մոսկվայում տեղի կունենան բանակցություններ, փորձելով Լեռնային Ղարաբաղում պատերազմող կողմերին համոզել բանակցություններ սկսել հրադադարի շուրջ։ Ուզում եմ իմանալ, ինչ է ձեզ հայտնի։ Դա լավ նշան է։ Նշանակում է, որ կողմերը, հատկապես Ադրբեջանը, հասկացավ, որ ռազմական լուծում չկա, բայց միաժամանակ նրանք Թուրքիայի օժանդակությամբ շարունակում են ռմբակոծել։ Բարեբախտաբար հայ զինվորները շատ լավ դիմադրում են և հակահարձակողական մարտավարություն են որդեգրել։ Այդուհանդերձ Ադրբեջանը սկսել է հասկանալ, որ այլ տարբերակ չկա, պետք է բանակցել։ Երեք հայերը մեծ ցույցեր կազմակերպեցին Ամստերդամում, Բրյուսելում, Փարիզում, ինչ նպատակ են դրանք հետապնդում։ Այո, Փարիզում Թուրքիայի դեսպանատան առջև և Մարսելում Թուրքիայի հյուպատոսարանի առջև մեծ ցույցեր եղան, ցույց տալու համար հանրային կարծիքը ու քաղաքական գործիչներին, որ Թուրքիան, այս տերրորիստական պետությունը, ուղղակի մաս է կազմում այս պատերազմին, որը Ադրբեջանը սկսեց Հայաստանի ու Արցախի դեմ։ Մենք պետք է շեշտը դնենք այդ կետի վրա, և Թուրքիան ուղղակի մասնակցում է պատերազմին։ Ֆրանսիան առաջինն էր, որ շատ կոնկրետ իր գնահատականները հնչեցրեց ու դատապարտեց Թուրքիային ու Ադրբեջանին։ Այո, մենք շատ սերտորեն աշխատում ենք կառավարության հետ։ Մենք կարողացանք համոզել իրենց, որ Ֆրանսիան պետք է ճիշտ դիրքորոշում ու կեցված կունենա։ Բայց բոլորս էլ հասկանում ենք, որ դա բավարար չէ, պետք է շարունակել, որպեսզի պատերազմը ավարտվի։ Եթե հայտարարությունները բավական չեն, պետք է այլ միջոցի դիմի միջազգային հանրությունը։ Կարծում եք Ժնևում և Մոսկվայում կայանալիք հանդիպումները որևէ դրական արդյունք կտան։ 1994 թվականից ի վեր բանակցություններ են ընթանում։ Մենք գիտենք, որ Ադրբեջանը միշտ մերժում է զիջումներ անել։ Հայկական կողմը զիջում չունի անելու, որովհետև իր իրավունքի մեջ է։ Ադրբեջանը պետք է իմանա, որ Արցախը իր հողը չէ, արցախցիներն էլ իր ժողովուրդը չեն։ Պետք է հասկանա, որ պետք է լինի կամ Արցախի Հանրապետության ճանաչում, կամ Արցախի միացում Հայաստանին։ Դուք որ տարբերակի կողմնակից եք, որովհետև հիմա օրակարգում դրված է Արցախը ճանաչելու, ինչպես նաև Արցախի հետ ռազմաքաղաքական դաշինք ընկնելու հարցերը։ Այդ երկուսն էլ իրար չեն հակասում։
որ ստիպված լինենք ընտրել կամ մեկը կամ մյուսը։ Առաջինը հանգրվան է, երկրորդը կարող է նպատակ դառնալ, բայց ի վերջո նպատակը Արցախի միացումն է Հայաստանին։ Արցախի նահագահն էլ դիմել էր աշխարհին, հակա ահաբեկչական նոր կոալիցիա ձևավորելու կոչով։ Սա ինչպես է գնահատում, արձագանք կգտնի այս հայտարարությունը։ Չեմ կարող ասել, թե արդյոք հնարավոր է, որ այդ ձևով համաձայնություն տեղի ունենա, բայց գիտեմ, որ Ֆրանսիան բանակցությունների ընթացքում հայամետ կեցված կունենա ու կփորձի համոզել երկու մյուս համանահագահներին, Ռուսաստանին ու ԱՄՆ-ին, որ միակ լուծումը այն է, որ հայ ժողովրդի իրավունքները ճանաչվեն, որովհետև Արցախը հայկական հող է, և Ադրբեջանը պետք է իմանա, որ ուրիշ երկ չկա։